Armaviri Marzi, Armavir Khagakum e aprum Ruzanna Harutyunyana. Այսօր Ռուզաննայի խնամքին են մնացել ազգությամբ Yezidi Ruslan Mamoyani եւ Anna Salmoyani երեք երեխաները։ Մեր նկարահանող խումբը Zhest հոգեբանական կենտրոնի հոգեբան Mariam Mehrabyani եւ Lusine Grigoryani հետ հյուրընկալվեցին Ռուզաննայի բնակարանում։ Տարե դարձե այսօր, տարե դարձե այսօր, տարե դարձե այսօր։ Եկի կապեր երեք եք պահեք փուչիկները քուրիկի մոտ եկեք փչի մոտ ցին ցին ամպրես Երազանք պահելուց եւ տորթի մոմերը փչելուց հետո հոգեբաններն անցան գործի Խորհրդատվությունը սկսվեց հոգեբանի եւ երեխաների միջև վստահելի հարաբերությունների հաստատմամբ Այնուհետև իրականացվեց նրանց խնդիրների գնահատում, հոգե ախտորոշում, անհատական զարգացման աստիճանների որոշում։ Մասնագետները երեխաների հետ նաև հոգեբանական զարգացման ուղված խաղաթերապիաներ անցկացրեցին։ Կար հաղորդաշարի ընթացքում քննարկում մեղադրանք, արդյոք Տիկին Ռուզաննայի կողմից կա ճնշում հոգեբանական խոչընդոտներ երեխաների վրա, որ նրանք հրաժարվում են գնալ մորմոտ եւ ապահասարակ մայրը հետաքրքրված չէ եւ քայլեր չի ձեռնարկում։ 3 տարի բացվածք չի հետաքրքրվում, բայց պատահական անակնկալի եկա, որ լսի ես չեմ թողում ինքը իր երեխաներին տեսնի։ Դրա համար ես հարցը բարձրացնում եմ, խնդրում եմ, որ ես հարցը լուծում ստանա։ Շատ լավ։ Մեր կողմից կազմակերպվել է հոգեբանական աշխատանքներ պարզելու, արդյոք կա Տիկին Ռուզաննայի կողմից ճնշում, խոչընդոտ երեխաների հոգեբանական իրավիճակի, հոգեվիճակի վրա։ Պարզելու համար Zhest հոգեբանական կենտրոնի աշխատակցուհին, իրավաբանական հոգեբան Գրիգորյան Լուսնեի օգնությամբ փորձում ենք պարզել հատուկ ընտրված մեթոդիկաների օգնությամբ ինչ հոգեվիճակում են երեխաները, ինչն է նրանց առանձնացնում մյուս երեխաներից, ինչպիսի հոգեբանական առանձնահատկություններ ունեն եւ արդյոք նրանք իրենց զգում են բարեհարմար Տիկին Ռուզաննայի խնամքի ներքո, թե ոչ։